Parti susin. Եկեք բարձր կապարենք Տիրոջը. Քրիստոս այսօր հարություն է առել. Եվ ասում են Քրիստոս հարյալի մերելոց. Մեկ անգամ է Քրիստոս հարյալի մերելոց. Գիտեք, Քրիստոսի հարությունն է, որ մեզ հույս է տալիս, մեզ լույս է տալիս, մեզ հավատք է տալիս. Քրիստոսը խաչվեց, խաչապայտի վրա գանվեց, մեր մեղքերը, մեր մահը, ամեն ինչ խաչապայտի վրա վերցրեց, բայց հետո հարություն առավ. Ես մի նկար եմ պահել, մինչ կաղոթեմ, կորթենք այսօրվա ծառայությունը, կսկսենք փառաբանել, մի նկար եմ պատրաստել, որ ցույց տամ, որ դուք մի լավ տրամադրությունով փառաբանեք Տիրոջը, եթե կարելի միացրեք այդ նկարը. Չգիտեմ, այստեղ երևում է, երևի որակը շատ վատ է այս նկարի, այս նկարում նկարված է Քրիստոսի ոտքեր և օձը խաչված խաչի վրա, այսինքն նա մեղքը խաչեց իր հետ, բայց երբ որ հարություն առավ, սատանան հարություն չարավ, այն մեղքերը, որը մեզ կարող էր դժոխք տանել, մահացավ խաչի վրա, և Քրիստոսը հարություն առավ, առանց դրա, որպիսի մեզ տանի դեպի փրկություն, Փառք Հիսուսին մենք ունենք հավիտնական կյանք. Փառք Տիրոջը. Հալելույա. Ես հավատում եմ մենք ունենք օրտված ժամանակներ և շարունակելու ենք ունենալ երեք շաբթի օրը մենք ունենք բաց ծառայություն այստեղ, կնոջ սրտ մենք կիսվելու ենք, պարզապես այսօր մենք տոնում ենք, կկիսվենք շատ բաներ, բայց այսօր սիրելիներս, եկեք այնպես փառաբանենք Տիրոջը, այնպես երկրպագենք, որովհետև նրանով մենք հույս ունենք, նրանով մենք հավիտենականություն ունենք, նրանով մենք ունենք կյանքի լույսը, ամեն ինչ նրանով է, նրա մեջ է և նրանում է, ամեն, հալելույա, Հայր իմ Աստված, մենք օրհնում ենք այսօրվա օրը, խնդրում ենք, որպեսզի դու օրհնես ամեն մեկին, որ այստեղ է, Տեր իմ Աստված, քո հայրական օրհնությունով, մենք հավատում ենք Տեր իմ Աստված քո հարությունը, մենք հավատում ենք Տեր իմ Աստված, որ դու մահացար և հարություն առար մեզ համար, որպիսի մենք քեզանով ունենանք կյանք և էլ ավելին Տեր իմ Աստված, Փառք ես Տերի Տեր և արքան իր արքա, Հիսուս օրհնիր ամեն մեկին, Փառք ես Տեր իմ Աստված, այս եկեղեցին այսօր առավոտյան ձեռքերը բարձրացնում և փառաբանում ա քեզ, Փառք Հիսուսին, Փառք Տիրոջը. Այսօր ես իմ Instagram էջին, Instagram-ի մեջ դրել է առավոտյան Քրիստոսի հարության մասնի մի բան և գրել է տակը, Քրիստոս հարություն առավ, ինչ կապ ունի ձուն, կրոլիկները, այսինք Եվրոպա, Ամերիկայում գիտեք կրոլիկների օրա դար կոչվե, Քրիստոսի հարության հետ, գիտեք այսօր շատերը սեղաններ են խցում, սեղանների մտ նստում են, դա նորմալ է, մենք էլ ծառայությունից սեղան կգնստենք, բայց մենք կգնենք երկրպագելու Տիրոջը, բայց գիտես այստեղ կա հազարավոր մարդիկ, երկրորդ ծառայությանը նույնպես կլինեն հազարավոր մարդիկ, դուրսը միլիոնավոր մարդիկ սեղանի շուրջ են նստած, ես կարծում եմ մենք փոխում ենք այս երկրի ճակատագիրը, եթե լավ աշխատենք տարիներ հետո մի 1000 հոգի սեղանի վրա նստած կլինի, միլիոնավոր մարդիկ եկեղեցիներում կլինեն, ամեն, Փառք Հիսուսին, եկեք փառաբանենք Տիրոջը, Jesus, Jesus.
Ayote, a plumes tu rimes.
Bye.
Forget ins mahits anets kiberits sur bariuna ko ambitanara iuna ko ajuna ko merkeni makru Ayúdame, ayúdame, ayúdame,
Thank you.
Παραχέχτερα με κεντάνιε. Ζεντζούμι, ευραχάνουμε σε στερε με. Ζεντζούμι, ευραχάνουμε με. Հավանությունը իբրև գահ դառնա, իբրև գահ դառնա Տիրոջ համար, որտեղ Աստծո խոսքն ասում է, որ Տերը բնակվում է իր ժողովրդի երկրպագության մեջ, բնակվում է այն երկերի մեջ, որոնք նրան են ուղված, այն ձերքերի զորությանը, որոնք նրան են ուղված, այն սրտերին, որոնք նրան են ուղված, թող որ գահ առնի ողջ փառքը բյուրավոր սերունդների, երկեր
Հալելույա, Փառք Հիսուսին,
Քրիստոս հալյալի մերելոց։ Ամեն, հալելույա։ Իրականում գիտեք այսօր բոլորը շնորհավորում են, ասում են Քրիստոսը հարություն է առել, բայց մեր համար Քրիստոսը ամեն օր էլ հարություն է առել։ Կողքինի տասա, թող որ քո սրտում Քրիստոսը ամեն օր էլ հարություն առած լինի։ Դա իրականում ամենամեծ հայտնությունն է քրիստոնյաների համար, ամեն։ Եվ մինչև նստելը մենք ունենք այստեղ կարիքներ, այս հարության օրը, դա գիտեք, մեր հավատքը ավելի է ուժեղանում, որտև խաչի վրա Քրիստոսը գործ կատարեց։ Այն ինչ որ նա արեց 2000 տարի առաջ, այսօր մենք կարող ենք հնձել, վերցնել այդ պտուղները և բերել այս բոլոր կարիքները ու խնդիրները, այս ցավերը, տկարությունները, բերել ուղղակի խաչի վրա, որտև Հիսուսը հաղթել է։ Եվ այս հավատքով խնդրում եմ պարզի ձեռքերդ, աղոթենք այս կարիքների համար։ Տեր Աստված, մենք հավատքով բերում ենք այս կարիքները քո առջև, Տեր, հավատալով, որ դու արդեն խաչի վրա վերցրել ես այս մարդկանց բոլոր ցավերն ու տկարությունները, դու քանդել ես անեծքի ուժը, ու մենք աղոթում ենք, Տեր, խնդրում ենք քո ողորմության, Տեր, քո շնորհքի հաշվին, Տեր, կպի այս կարիքներին, Տեր, թող քանդվի Սատանայի գործերը, թող քո փրկությունը գա այս մարդկանց կյանքերում, թող որ քո ավետարանի լույսը գա, քո խաղաղությունը գա այս մարդկանց սրտերում, Տեր, թագավորի այս մարդկանց ընտանիքներում, թող ամեն պրոբլեմ տեղ չունենա Հիսուսի անունով, փառավորվի այս պրոբլեմների վրա, Տեր, թող որ բոլոր անունը, ամեն հիվանդություն ծուն կծրի քո անվան առջև, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն պրոբլեմ տալիս են քո ձեռքերի մեջ, հավատում ենք, Տեր, որ դու հոգ ես անում, մեզ այլևս պետք չի հոգ անել, ու շնորհակալություն ենք հայտնում, Տեր, խաչի վրա քո կատարած զոհի, թող ամբողջ փառքը քեզ լինի, ու բոլորս ասեցինք, ամեն, ամեն, փառք Աստծո, կարող ես ողջունես քո կողքինին և նստես։ Այստեղ այնքան լավ ներկայություն կա, որովհետև Քրիստոս այստեղ է։ Համաձայն ես, փառք Աստծո, դու ես այստեղ, ու նույնպես մեր հովիվն է այստեղ իր կնոջ հետ։ Մենք շատ ուրախ ենք նրանց համար։ Ամեն։ Եվ մինչև այսօր Բագրատը կծառայի մեզ, նա քարոզի, ես ուզում եմ խոսեմ խոսք զոհաբերության մասին, ուրախ ես դրա համար։ Իրականում սա ամենա ուրախ պահն է մեր ծառայության, որովհետև այս երկրի վրա մենք ունենք դեռ հնարավորություն տալու Տիրոջը, որ գնացինք երկինք, չգիտեմ, միգուցե էլի կլինի տալու հնարավորություն, բայց այն ինչ որ այստեղ մենք մեր նեղության մեջ, մենք մեր դժվարության մեջ, մենք կարողանում ենք պատվել Տիրոջը, ոչ թե ուղղակի տալ, այլ պատվել Տիրոջը, դա մեր համար մեծ արտոնություն է, համաձայն ես իմ հետ։ Եվ վերջապես խոսքը նույնպես ասում է, որ տալը ավելի լավ է, քան թե վերցնելը։ Ով գիտի, ով է ասել այդ բառերը։ Այո, Հիսուսը, ես մի անգամ միտեղ հարցեցի, ասեցին Պողոս առաքյալը։ Պողոս առաքյալն էլ ասել, բայց առաջի անգամ, գիտեք, որտեղ է գրված, ես ուզում եմ կարդամ, առաջի անգամ դա ասել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որ երանելի է տալը, քան թե առնելը։ Գիտեք, որտեղ է գրված, հիմա ես կասեմ մի վարկյան, ես դնեմ մի մակնոսները և ես կասեմ, գործ կարակելոց 20-րդ գլուխ, եթե ունես Աստվածաշունչ, գործ կարակելոց 20 և կկարդանք 35-րդ խոսք, ամեն բան ցույց տվի ձեզ, որ այսպես պետք է աշխատել և տկարներին հոգ տանել, և Տեր Հիսուսի խոսքը հիշել, որ ինքը ասեց ավելի երանելի է տալը, քան թե առնելը։ Փառք Հիսուսին, ամեն։ Իրականում նա ինքը, գիտես, ասում է, որ երանելի է տալը, ու ինքն էլ հենց առաջինը տվեց։ Նա առաջինը տվեց, որովհետև իրականում դրա մեջ է գաղտնիքը։ Նա ինքը տվեց, օրինակ ծառայեց, և մենք այսօր նույնպես ունենք հնարավորություն այդ երանելիներից մեկը լինելու։ Դու ուզում ես լինել այդ մեկը երանելիներից։ Այսօր մենք ունենք հնարավորություն նույնպես տալու, մանավանդ իմանալու, որ առաջինը նա տվեց։ Ինչ կարող է խոսք ասում, ինչ կարող եմ տալ նրան, որտև գանձերն ու ոսկիները նրանն են։
ամեն բան նրան է պատկանում, բայց արի ու տես, որ մենք նույնպես կարող ենք ինչ-որ մի բան տալ։ Մանավանդ այսօր, այսօր այս քրիստոնեության այս ուրախ տոներից, մեծագույն տոներից մեկը, այսօր մենք դատարկ ձեռքերով չենք եկել Աստծուն, համաձայն ես։ Ու ես գիտեմ, որ դու լինելու ես այդ երանելին, որովհետև քո զոհի վրա կրակ ա իջնելու, որովհետև Աստծո խոսքի հիման վրա ենք մենք տալու։ Ես ուզում եմ կարդամ մի տեղ, որ քո հավատքը բարձանա, որ մենք այսօր տանք այդ երանելիների կարգավիճակով, որպեսզի Տերն էլ իրականում հավանի քո զոհին։ Ուզում եմ կարդամ մի պատմություն, որ էլի մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը պատմեց։ Դու գիտեք, որ Հիսուսը երկրի վրա նա խոսում էր առակներով, նա պատմություններ էր պատմում, համաձայն եք իմ հետ։ Եվ մի այդպիսի պատմություն գրված է Ղուկաս ավետարանի 10-րդ գլխում, Ղուկաս 10-րդ գլուխ, կկարդանք 30 խոսքից։ Եվ Հիսուսն էլ պատասխանեց ասեց. Մի մարդ Երուսաղեմից իջնում էր Երիքով, եւ ավազակների ձեռքը ընկավ, նրանք էլ մերկացին նրան եւ խոցոտեցին եւ կիսամահ թողեցին գնացին։ Եվ դիպվածով մի քահանա էր իջնում նույն ճանապարով, եւ նրան տեսավ, անցավ։ Նույնպես մի ղևտացի այնտեղը հասավ, եկավ, տեսավ, անցավ։ Մի սամարացի էլ, որ ճանապարհորդում էր, եկավ այնտեղ եւ նրան տեսնելով գտած, եւ մոտ եկավ, նրա խոցերը փաթաթեց, վրան ձետ ու գինի ածելով եւ իր անասունների վրա դրեց եւ տարավ մի իջևանատուն։ Եվ նրան հոգ տարավ, եւ հետեւյալ օրը, երբ որ այնտեղից դուրս էր գնում, երկու դահեկան հանեց եւ իջևանի տիրոջը տվեց եւ ասեց նրան. «Դրան հոգ տար, եւ ինչ որ ավելի է ծախսը արա, ես մյուս անգամ հետ դառնալիս կվճարեմ քեզ»։ Հիմա այդ երեքից ո՞րն է քեզ թվում, թե ընկեր է եղել այդ ավազակների ձեռքը ընկած մարդուն»։ Նա էլ ասեց, նա որ ողորմություն արեց։ Հիսուսն էլ ասեց, գնա, դու էլ այդպես արա։ Գիտեք, սա հայտնի պատմությունն է բարի սամարացու մասին։ Ամեն, որ քահանան անցավ չօգնեց, ղևտացին անցավ չօգնեց, բայց սամարացին անցավ եւ օգնեց։ Եկեք մտովի հիշենք նույնպես այն պատմությունը, որ մի հարուստ պատանի է մոտենում Քրիստոսին եւ ասում է, ինչ անեմ, որ փրկվեմ։ Շատ նման այդ պատմությունը, բայց այստեղի տարբերությունը այդ հարուստ պատանու չի գրած, որ փարիսեցին սամարացին հարուստ էր։ Այնտեղ գրված էր, որ պատանին շատ հարուստ էր։ Շատ հարուստ էր, Հիսուսը նրան ասեց, «Տուր քո ունեցվածքը, արի իմ հետևից»։ Նա շատ տրտմեց, որովհետև շատ հարուստ էր։ Այստեղ մենք տեսնում ենք ուրիշ պատմություն, սամարացին, որը, որ գիտես ինչ, նրա մասին ասում է բարի սամարացի, բայց Հիսուսը ինքը ասեց, ոչ մեկին բարի չասես, որտեղ միայն Տերն է բարի, բայց այստեղ փաստորեն սամարացին մի բան արեց, որ նրա հաշվին, այս գործողության հաշվին նրան անվանվեց բարի սամարացի, ու մենք այսօր տեսնում ենք, օգտագործում են շատերը այդ անունը բարի սամարացի տարբեր անուններ կնքելով եւ պատմություններ պատմելով, եւ ինչը արժանացրեց նրան բարի լինելուն, իրականում որտեղ նա մի բան արեց։ Գիտեք, վերջերս մի մարդ էի բերել ծառայության հավաքույթի, եւ հավաքույթից հետո հարցեցի ասի, հա, ո՞նց էր։ Դե լավ էր, ասեցի, ես գացի, որ նա ուզում է խոսալ ֆինանսների մասին, ասեցի, իսկ դու զոհաբերություն կատարեցիր, ասեց, դե գիտես ինչ կա, նա այսպես գիտության մարդ է, շատ խելացի է, դասավանդում է մեր Հայաստանի ինչ-որ մի բարձագույն հաստատություններից մեկում, եւ ասեց, մի տեսակ այդ, երբ որ դուք խոսում էիք փողի մասին, ոնց որ չեք, ոնց է կապում փողը հոգեվորի հետ, ախր դրանք անհամատեղելի են, ինչպես կարելի է կապել հոգեվորը ֆինանսների հետ։ Գիտեք, ես նրան ասեցի, իրականում մենք չենք կապում, Աստծո խոսքն է այդպես ասում։ Գիտեք, այստեղ այս պատմությունը, երբ որ մենք արդում ենք բարի սամարացու մասին, իրականում այո, նա գթաց, նա օգնեց, բայց նրան բարի սարքեց ոչ միայն նրա գթասրտությունը, այլ որ նա իր գրպանից փող ծախսեց, սիրելիներս։ Եկեք ուշադիր նայենք, որ այստեղ գրած էր, նա երկու դահեկան հանեց, տվեց այդ իջևանատան տիրոջը ու ասեց ծախսի, ու երբ որ մենք կարդում ենք այդ դահեկանները, նրանք հերիք էր անում միգուցե մի շաբաթվա,
ու դրանից հետո հերիք չէր, երկու դահեկան, որ ծախսել էր, հետաքրքիր է, չէ, երկու դահեկան, որբևառի առակի մեջ, երկու լումա, որը Տերը գնահատեց, այստեղ երկու դահեկան, եւ հերիք չէր դրանից հետո, նա ասեց, ինչ ծախս պետք է, ամեն, այստեղ այսպես է գրված, չէ, ինչ ծախս որ պետք է, արեք, ես կգամ հոգ կտանեմ։ Գիտեք, մենք ինչ ենք տեսնում, այո, նա անվանվեց բարիսամարացի, Տերը գնահատեց, անձամբ Հիսուսը գնահատեց նրա վարքը, նրա գտասրտությունը, բայց եկեք մի բան էլ տեսնենք, որ նա փող ծախսեց իրենց, նա ֆինանսներ ծախսեց, ահա թե որտեղ է կապը հոգևորի և ֆինանսի, սրանք իրար հետ են, սրանք առանձին չեն, որբևարի առակի պատմության մեջ, երբ որ որբևարին երկու լումա տվեց, Տերը հավանեց նրա զոհին, որովհետև այստեղ հարցը միայն փողի մեջ չի, ինչպես ոմանք ասում են փող եք հավաքում, մենք փող չենք հավաքում, մենք նվիրատվություններ ենք ընդունում, և մեզնից ոչ մեկն էլ փող չի տալիս, մենք տալիս ենք նվիրատվություն, մենք տալիս ենք մեր սրտից, մեզ ոչ մեկը չի պարտադրում, քեզ ոչ մեկը չի պարտադրե, որովհետև դու տեսել ես, երբ որ դու տվել ես, քեզ ավելի շատ տրվել է, կա այստեղ մեկը, որ Աստված տվել է, ես գիտեմ, որ մի անգամ չի տվե, եթե դու զգանք ամեն մեկս պատմենք, երևի մի ամիս կքաշի, այդ պատմությունները ինչքան է Աստված մեզ օրհնե, ինչքան է առատապես, ֆինանսապես օրհնե, որ իրականում մենք պատրաստ ենք հոգ տանելու, ոնց որ այստեղ գրած է, կարիքավորների համար, տիրոջ գործերի համար, լինել գթառատ, գթասիրտ, ամեն ու այդ ժամանակ ես հավատում եմ, որ կապ չունի, ով ենք մենք, սամարացի է, քահանա է, ղևտացի է, սովորական շարքային Աստուն հավատացող ինչ-որ մի քրիստոնյա, ես հաստատ գիտեմ, որ Տերը հավանում է քո սրտի մեջի զոհին։ Ամեն։ Այսօր հավաքելու ենք զոհաբերություն։ Թող Տերը օրհնի քո զոհը, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Հայր, քեզ եմ տալիս սիրտը իմ, վերցրու այն, ու ձեռքերիդ մեջ դու պահիր, վերականգնիր կոտրված սիրտը իմ Տեր, և թող նորից քեզ կանչի ու երկի հայր, քարացել էր իմ սիրտն ու քեզանից հեռացել, հայր, խնդրում եմ լցրու քո լույսով, որ ապրեմ, հազնվում եմ, հայր, բացահայտիր սերը քո, խնդրում եմ, որ չգործեմ խավարում, հայր, ինձ հայտնի քո անվան զորությունը, որ կանգնեմ ես ամուր, ինչպես շայ, եմ լսեմ ձայնը քո, որ կանչում է դեպի վեր, օգնիր, որ քալե ջրի վրայով դե, փոփոխում եմ տեսել լուսա
Գառնաստծո արժանի ողջ երկրպագության, որտև նա ամեն բան արեց, ամեն բան, ոչ մի ավելացնելու բան չկա դրան, կատարյալ զոհ, եւ նրա փառքը մենք երկելու ենք հավիտյան, երկելու ենք. Hallelujah, hallelujah, hallelujah.
Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Քրիստոս հայավ իմերելոց։ Օրհնյալը հարությունը Քրիստոսի։ Եկ բարձր ծափարենք եւս մեկ անգամ Տերերի Տիրոջը։ Արքաների արքային, մեր փրկչին, Գառը Աստծո, որ մորթվեց մեզանից ամեն մեկիս փրկության, մեղքերի թողության համար, օրհնյալ լինի մեր Տիրոջ Քրիստոս Հիսուսի հարությունը, օրհնյալ լինի նրա Սուրբ անունը հավիտյանս հավիտենից։ Հալելույա, հալելույա։ Գիտես, այնքան հիասքանչ Աստծո ներկայությունն է այստեղ, որտեղ ես ու դու հավաքվել ենք Տիրոջ հարության տոնը տոնելու համար։ Դրա համար գիտես, շրջվիր կողքինիդ եւ մեկ անգամ շնորհավորիր, սեղմիր նրա ձեռքը, ասա Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Եկ ուրախանանք իրար հետ միասին։ Մեր Տերը թաղվեց, մահացավ, խաչվեց ինձ ու քեզ համար գերեզմանը, բայց գիտես ինչ, դատարկ մնաց, նրա տարին ոչ մեկը չի տոնում, որովհետև Քրիստոսը երրորդ օրը հարություն առավ։ Քրիստոսը երրորդ օրը հարություն առավ։ Մեր Աստված կենդանի է, խաչը դատարկ է, Տերը հարություն առած է, ես ու դու Տերերի Տիրոջ Աստված ունենք, որ կենդանի է եւ օրհնյալ լինի նրա զորավոր ու սուրբ անունը։ Ես խնդրելու եմ, որպեսզի դուք տեղավորվեք մի կարճ ժամանակով։ Շատ շնորհակալություն փառաբանությանը, բոլոր երկիչներին, բոլոր ծրագիրը, որ այստեղ եկ մեր ծափարություններով ուղեկցեն, որոնք պատրաստել էին այսօր։ Ես ողջունում եմ նույնպես ամեն մեկին, ովքեր որ մեզ դիտում են ուղիղ եթերով, իրար հետ միասին այստեղ հավաքված տոնում են Քրիստոս Հիսուսի հարության տոնը։ Թող Տերը ձեզ օրհնի այդտեղ, ովքեր առաջի անգամ են եկել, նույնպես ուզում ենք ողջունենք։ Եթե առաջի անգամ ես եկել, բարձրացու ձեռքը թափարիր, ովքեր առաջի անգամ են եկել, ուզում ենք ողջունենք նույնպես, ասենք շատ ճիշտ եք արել, այս հիասքանչ օրը Քրիստոսի հարության տոնը, եկեղեցին դա ամենաճիշտ տեղն է, որտեղ որ հավաքվում ենք իրար հետ միասին, տոնելու, ուրախանալու, Աստծուն փառք տալու, նրա խոսքը վերցնելու մեր սրտի մեջ։ Եվ գիտեք, մեր հովիվը բարձրացավ այստեղ, նա ողջունեց, դուք լսեցիք հայտարարություններում, որ վաղը չէ մյուս օրը, 3-7 օրը, ժամը 6-ին, այս դահլիճում, բաց հավաքույթ է լինելու մեր հովիվները, հովիվ Արտուրը, հովիվ Լուսինեն, նրանք իրանց սրտից կկիսվեն, այն ամենի ինչի միջով նրանք անցան հաղթական ձևով, բայց գիտես, խոսքը ասեց Քրիստոսը մեզ, որ թեկուզ մեռնենք էլ կապրենք։ Ես ու դու հարության տոնի համար ենք այստեղ հավաքված, քրիստոնեության բուն իմաստը դա հարությունն է, դա հավիտենական կյանքն է, դա մենակ այս կյանքը չի, որ մենք սահմանափակված ենք, հավիտենական կյանք նրա խաչի միջոցով, որ մենք ունեցանք, դրա համար էլ Քրիստոսը առաջնեկը հարություն առավ ու ապացուցեց, մահը պարտության մատնեց։ Այդ հույսով մենք հավաքված ենք այստեղ, եւ մեր հովիվները, հովիվ Արտուրը, Լուսինեն, նրանք կկիսվեն, մենք այնքան շնորհակալ ենք, որ նրանք մեզ հետ են այսօր, եւ Լուսինեի մայրիկը նույնպես Երմոնյան մեզ հետ է, Երմոնյա, մենք նույնպես ուրախ ենք, երկար ժամանակ չեք եղել, մենք եկ բարձր ծափարենք Աստծուն այս թանկագին մարդկանց, որ ունենք։ Հալելույա։ Ես հավատացված եմ, որ չկա մեկը, որ այդ կյանքի մեջ նրանք ներդրում առաջ չլինեն, բարի հովիվները դուրս են, վատից դուրս ես գալի, լավ բանի մեջ մտնում ես, եւ այն ինչ որ ես ու դու այսօր կանք ու անում ենք, դա նրանց ներդրումն է, ու խորին շնորհակալություն ով Արտուր, նույնպես այսօր, որ վստահել եք կիսվելու խոսքը, որը որ հարության տոնին Տերը տվել է այսօր, որպեսզի ժողովուրդը կերակրվի երկնքից, ամեն։ Գիտեք, այսօր քրիստոնեական աշխարհում եւ երկրագնդի տարբեր վայրերում 1 միլիարդի չափ մարդ հավաքված տոնում է Քրիստոսի հարությունը, աստվածաշնչյան տերմինով զատիկ, եւ երբեմն մենք չենք հասկանում շատ ժամանակ, ոնց որ մեր հովիվ ասեց իր Instagram-ում դրել է, ինչ կապ ունի ձուն զատիկի հետ։ Եկ գիտեք, երբ որ ես ու դու մի բան չենք հասկանում, ինձ ու քեզ անհրաժեշտ է անդրադառնալ աստվածաշնչին, որովհետեւ առաջին անգամ զատիկի մասին, զատիկ բառը, որը որ հունարենով պասխան է, ծագել է եբրայերենից պեսախ բառից, առաջի անգամ դա մենք գտնում ենք աստվածաշնչի մեջ։ Զատիկի հեղինակը, հիմնադիրը, դա ամենակարող Տեր Աստվածն է։ Մենք կարդում ենք Սուրբ գրքի մեջ, եւ դրա համար էլ Սուրբ գրքի մեջ ես ու դու պետք է նայենք, որպեսզի հասկանանք իմաստը։ Գիտես,
Պողոս Առաքյալը հետաքրքիր ձևով է խոսում ավետարանի մասին։ Նա ասում է. Ավետարանը ես ընդունեցի, ես ինքս չհորինեցի։ Դա իմ մտքերի հետևանքով չծնվեց։ Դա ես Տիրոջից առա։ Քրիստոս խաչվեց մեր մեղքերի համար, գրքերի համեմատ։ Քրիստոս թաղվեց եւ Քրիստոս հարություն առավ երրորդ օրը գրքերի համեմատ։ Այնինչ որ կատարվեց Երուսաղեմում 2000 տարի առաջ, որի պատճառով այսօր մենք հավաքվում ու տոնում ենք ամեն տարի, գիտես ինչ, կանգնելով Ագրիպաս արքայի առջև, Պողոս Առաքյալը ասում է, դա մի անկյունում չկատարվեց, դա կատարվեց բացահայտ ձևով, մեր Տերը թաքուն հարություն չարավ, նա հայտնվեց աշակերտներին, հետո Պետրոսին, նա հայտնվեց 500 հոգու միանգամից։ Պողոս Առաքյալը շարունակում ասում է, նա հայտնվեց Հակոբոսին, նա հայտնվեց մնացած առաքյալներին եւ այնուհետեւ ասում է, ամենավերջում մեր Տեր Քրիստոսը ինձ հայտնվեց, որի առաքյալն եմ ես, որի ավետարանիչն եմ ես նրա սուրբ հարության, որի վկան եմ ես, որ հրճակում ու ասում եմ, Քրիստոսը մեզ հարություն է առած։ Եվ ես քեզ այսօր շնորհավորում եմ Քրիստոս հայրավ իմ երելոց։ Ես քանդրեմ իմ մոնիտորներում մի փոքր ձայն տակ։ Ես քեզ այսօր այս ուրախալի բարի լուրն եմ ասում, բայց մենակ Քրիստոսը հարություն չի առել եւ թող նա կենթանի չլինի մեզ համար մենակ այսօրվա օրով։ Քրիստոսը մեզ համար միշտ կենթանի է։ Քրիստոսը մեզ համար կենթանի Աստված է, որի ականջը բաց է լսելուն, աչքը տեսնում է ամեն ինչ, ինչի միջով ես ու դու անցնում ենք, եւ նա իր հոգին հարության զորությունը դրսեւորեց Քրիստոսին մեռելներից հարություն տալով։ Ոչ մի ուժ չկարողացավ Աստծուն կանգնացնել ու ոչինչ չկարողացավ պահել Քրիստոսին գերեզմանի մեջ։ Մահի կապանքները նա քանդեց, կրոնական ուժերը, որոնք խառնված էին ռազմական ու քաղաքական ուժերի հետ միաբանվելով, չկարողացան այն քարը, որը գերեզմանին գլորված էր, պահել։ Քարը գերեզմանից դուրս եկավ, գլորվեց մի կողմ, որովհետև Տերը հարություն առավ եւ դուրս եկավ գերեզմանից։ Եվ ես ու դու կենթանի Աստված ունենք։ Առաջի Կորինթացից 5-րդ գլխի 7-րդ խոսքը, այստեղ ձեր էկրաններին տրված է, Պողոս Առաքյալը բացատրում է Կորինթոսից եկեղեցու քրիստոնյաների։ Նրանք քրիստոնյաներ էին, որոնք որ հին կտակարանի ժողովրդի հետ կապ չունեին, դրանք հեթանոսներից Աստծուն եկած մարդիկ էին, որոնք միգուցե չէին կարդացել հին կտակարանը, տեղյակ չէին, որ այս Իսրայելում այսօր նույնպես տոնվում են ուրբաթորը, զատիկներ, նրանք տեղյակ չէին այն ամենին, ինչ որ ելիցի գրքում էր գրված, եւ միգուցե ես ու դու էլ այստեղ մարդիկ են, որոնք զատիկի մասին մենակ տեղյակ են, այն ինչ որ հեռուստացույցն է ասում, տեղյակ են, դրա համար էլ մտածում են զատիկը դա ձու ներկելն է կամ ինչ որ տեսակ է հատուկ ուտելիք պատրաստելն է։ Պողոս Առաքյալը այստեղ ասում է, մեր զատիկը, քրիստոնյաների զատիկը մորթվեցավ մեզ համար, դա Քրիստոսն է, մեր զատիկը Քրիստոսն է։ Եվ այդ բառը դժվար է հասկանալ, եթե չնայենք ելից գիրքը, այդ պատմության մասին դժվար է գաղափար ունենալ, եթե չկարդանք ես ու դու սուրբ գրքի մեջ, ինչից սկսվեց ու ինչի համար էր զատիկը դրված, ով էր զատիկը իրականում։ Այստեղ խոսում է մորթվելու մասին, երբ որ Հովանես Մկրտիչը տեսնում է Հիսուսին, նա ասում է, ահա գառը, ահա գառը, խոսում է զատիկի գառի մասին, որը իր վրա վերցնելու է աշխարի բոլոր մեղքերը։ Եվ գիտես, մեզ համար դժվար է այդ ամենը հասկանալ, ինչ գառ, ինչ արժուն, ինչու պետք է մորթվել։ Պետրոս Առաքյալը խոսում է Քրիստոսի մասին, դա առաջի Պետրոսում առաջի գլխի 19-րդ խոսքն է, նա խոսում է, որ ես ու դու փրկված ենք այսօր Քրիստոսի խաչի միջոցով ու նրա հարության պատճառով, մեր կյանքերը կարող են փոխվել։ Ես ու դու ոչ միայն հավիտենական կյանք ունենք, այլ այս կյանքից հետո ոչ միայն ես ու դու Քրիստոսի հետ թակավորելու ենք ու հավիտյան ապրելու ենք բոլոր սուրբ ննջեցյալների հետ միասին,
որպես Աստծո ժողովուրդ, նա ասում է այս երկրի վրա էլ ես ու դու գնված են Քրիստոսի աջան պատճառով, հետևյալ բառերն է օգտագործում. Հայրեն ավանդ ունայն վարքից։ Եվ այնուհետև առաջի Պետրոս առաջի գլխի 19-ը խոսքը ասում է, մենք գնված ենք Քրիստոսի պատվական աջունով։ Եվ այնուհետև ասում է, ինչպես մի ամբից, ինչպես մի անարատ գառի, հաջորդ խոսքում, գառը, որ առաջուց ճանաչված էր աշխարհի սկզբիցն առաջ, Աստված պատրաստել էր այդ գառը մեզ համար, մինչև աշխարհը ստեղծելը, մինչև Ադամը կամ Եվան կմեղանչեին, գառը պատրաստված էր մարդկության մեղքերի թողության համար, բայց ճիշտ ժամանակին հայտնվեց մեզ համար, ճիշտ ժամանակին Քրիստոսը եկավ եւ արեց այն, ինչի համար որ նա եկել էր։ Գիտեք, Զատիկի պատմության մասին մենք կարդում ենք Ելիզ գրքում, ես իմ բարերով կփորձեմ այսպես պատմեմ պատմությունը։ Գիտեք, Աստված գալիս է Աբրահամի մոտ եւ ասում, Աբրահամ, ես քեզ մեծ աստղ սարքեմ, դու ժողովուրդ կդառնաս, երկիր կունենաս։ Աստծո նպատակն էր ունենալ մի ժողովուրդ այս երկրի վրա, սեփական իր ժողովուրդը, տարբեր ազգերից, բայց միտեղից սկսում է Աստված, որտեղ պետք է նույնպես ծնվեր այդ ժողովրդի մեջից Քրիստոս Միսիան, Փրկիչը, նա ոչ միայն պետք է ծնվեր այլ այդ երկրի մեջ, որը Տերը որոշել էր այդ ժողովրդի մեջ, նա պետք է կրթվեր աստվածապաշտ ձևով, բարձանար, ծառայեր, աշակերտներ բարձրացներ, որ իրանից հետո գործը շարունակվի, եւ մնացած բոլոր երկրի ծայրերից, ամեն մի լեզվից ու ազգից ժողովուրդ իրեն վերցնի։ Այնտեղ պետք է Քրիստոսը խաչվեր։ Եվ գիտես, բայց պատմությունը այնպես է ստացվում, որ Աստծո ժողովուրդը որոշակի հանգամանքներից ու պատճառներից ելնելով հայտնվում է ստրկության մեջ։ Միգուցե այսօր էլ դու ինչ-որ ստրկության մեջ ես, միգուցե ինչ-որ կապանքների մեջ ես ու ինչ-որ մի բան քեզ նեղում է, Աստված ունի լուծում քեզ համար։ Աստծո ականջը չի ծանրանում երբեք եւ նրա աչքը չի կարճանում։ Անցնում է ժամանակ, Իսրայելը սկսում է աղաղակել Աստծուն, Տեր, մենք քո ժողովուրդն ենք, քո վրայ է մեր անունը։ Աղաղակում են հալածանքի ու նեղության պատճառով, իրանց ձայնն են բարձրացնում։ Լսիր, Տերը լսում է քո ամեն մի աղոթքը, ամեն մի աղաղակդ, ամեն մի ձայնդ նեղության մեջ, երբ որ բարձանում է Տիրոջ մոտ, ամեն մի արցունքդ իզուր չի։ Սաղմոսի 66-ում ասում է, որ արցունքները Տերը հաշվի առնում, վերցնում ու պահում այսպես, դա նրա առաջին դրված ամեն անգամ։ Եվ Աստված պատասխան է տալի, գտնում է Մովսեսին, կարճ են պատմում այդ պատմությունը, Մովսեսը լինում է անապատում, իր հոտերը արածեցնելիս տեսնում է մորենին, Աստված Մովսեսին ուղարկում է, եւ գիտես, եւ հենց այս պատմության մեջ մենք տեսնում ենք առաջի անգամ Զատիկի տոնի մասին։ Գիտես, Եփրայսիս թղթի հեղինակն ասում, բոլոր այդ տոները, որը որ մենք կարդում ենք հին կտակարանի մեջ, որը որ Տիրոջ կողմից տրվում է Իսրայելին, եւ մինչեւ այսօր նրանք դա տոնում են, Եփրայսիս թղթի հեղինակն ասում է, դրանք գալու բարիքների շուքն են, դրանք այն բաների մասին են խոսում, որը պետք է լիներ, եւ շուքը ցույց էր տալիս այն, ինչը որ պետք է կատարվեր։ Զատիկը դա ցույց էր տալիս ու մատնանշում էր Քրիստոս անարատ գառի մասին, որը պատրաստված էր աշխարհի ստեղծելուց առաջ։ Այդ գառի պատճառով Իսրայելը փրկություն ստացավ ստրկությունից, այդ գառի պատճառով մահը անցավ նրանց կողքերից։ Աստված, երբ որ Մովսեսին ուղարկում է, Մովսեսը գնում է Փարաոնի մոտ եւ ասում է, «Թույլ տուր իմ ժողովուրդս, որ դուրս գա ինձ երկրպակելու»։ Աստծո ժողովուրդ, ում վրա Քրիստոսի անունն է, իմացիր, ես ու դու այս երկրի վրա ենք, ոչ թե Աստծո անունը խայտառակ անելու, այլ Աստծուն փառք բերելու։ Ես ու դու այս երկրի վրա ենք նրան երկրպագելու ու մեծարելու, օրհնելու, նրա փառքը իջացնելու։ Ես ու դու այս երկրի վրա ենք նրա փառքը կրելու, դրա համար երբ որ Հիսուսը Հայր մերը ասեց, ասեց, Հայր մեր, որ երկնքումն ես, թող քո անունը չպղծենք, սուրբ լինի մեր կյանքի մեջ եւ մեր կյանքի միջոցով։ Եվ գիտես, Փառավոնն ասում է, ոչ, Փառավոնն ասում է, ով Աստված,
ով Աստված, Աստուն չեմ ճանաչում, եւ նրա խոսքին էլ ականջ չեմ դնելու ես։ Եվ Աստված ասում է Իսրայելն իմ անդրանիկն է, եթե դու թույլ չտաս, որ իմ անդրանիկը իմ ժողովուրդս ինձ պաշտե, քո անդրանիկը, քո որդին ես կսպանեմ։ Փարավոնն ասում է Աստուն չեմ ճանաչում, եւ իմացեք Մովսես ու Հարոն, որոնք գնում են Աստծո ժողովրդին ազատելու Իսրայելին, թող չեմ տա։ Գիտես, կարճ պատմեմ պատմությունը, պատմությունը նրանով է վերջանում, որ Աստված բերում է Փարավոնի գլխին եւ Եգիպտոսի վրա 10 ահավոր պատուհասներ։ Կարծրացնելով ու խստացնելով Փարավոնի սիրտը, Աստված ցույց է տալիս, որ ինքն է Աստված։ Աստված ցույց է տալիս, որ իրանից բարձր տեր չկա։ Ջուրը այժմ է դարձնում, Եգիպտոսի սահմանները գորտերով են լցվում, մունա գալիս երկրի վրա, շնաճանչն է ուղարկում, ժանտախտն է հարվածում անասուններին, շատ սաստիկ կոտորած է լինում, բայց գիտես ինչ, Իսրայելի որդիների ոչ մի անասուն չի մեռնում։ Ուռուցքներ են հայտնվում մարդկանց եւ անասունների վրա, կարկուտ է գալիս, խառնած կրակ է թափվում վերևից շատ սաստիկ, դաշտի բոլոր խոտը զարկում է, ծառերը կոտրատում է, եւ Աստված ասում է, ես սա անում եմ, որ դու Փարավոն իմանաս, երկրագունդն Աստծուն է պատկանում, մորեխը ուղարկում, խոտը եւ մնացած ծառերն են մորեխը ուտում, խավարը բերում Եգիպտոսի վրա 3 օր, այնպիսի խավար, որ մարդ մարդու չի տեսնում, բայց Իսրայելի որդիների համար լույս է լինում իրանց տարածքում։ Եվ ամենավերջինը, այս ամենից հետո, երբ որ Փարավոնը չի թողնում, Աստված պատվերա տալիս Մովսեսին եւ ասում է, վերցեք մի գառ, թող ձեր տներում դա ապրի 14 օր, այս ամիսը ամիսների սկիզբը լինի, այս ամսվա 14-րդ օրը այդ գառը կմորթեք, եւ հետաքրքիր արտահայտությունն է ասում, եթե ընտանիքը գառի համար փոքր լինի, ոչ թե գառը ընտանիքի համար, եթե ընտանիքը գառի համար, դա նշանակում է Քրիստոսը, մեր գառը, մեր զատիկը, որը մորթվեց, բավական է փրկելու քեզ եւ քո ողջտունը, բավական է փրկելու քեզ եւ քո բոլոր հարազատներին, նրա զոհը բավական է, նրա զոհը երբեք պակաս չի։ Ասում է, քո հարևաններին կան ճիշտ նույնպես, հետդ այդ գառը ուտելու, եթե քո ընտանիքը փոքր է գառի համար։ Եվ այնուհետև Իսրայելն անում այդպես, գառը մորթում են, նրա այժունը վերցնում են դրան երկու կողմերին եւ վերևի մասին են քսում, որովհետեւ այդ գիշերը Աստված ասում է, ես անց կկենամ, ես անց կկենամ այդ գիշերը, Փեսախ բառը անց կկենամ, եւ մահը քո կողքից անց կկենա գառան արյան պատճառով, մահը չի հարվածի, Եգիպտոսի մեջ բոլոր թագավոր թե ծառա լինի, զինվոր թե քուրմ, բոլորի առաջնեկին կհարվածեմ, բոլորի տան մեջ մահը կմտնի, բայց այժմ նշան կլինի, եւ երբ որ տեսնեմ այժմ, ես անց կկենամ, հարվածը ձեզ վրա չի պիտի գա, ես կզարկեմ Եգիպտոսին եւ մեծ զորավոր ձեռքով կհանեմ Իսրայելը։ Աստծո խոսքը մեկը մեկին կատարվում է։ Այդ գիշեր Տիրոջ հրեշտակը զարկում է, Փարավոնը ստիպված է լինում թողելու, Իսրայելը շտապով դուրս է գալիս, մինչև այսօր տոնվում է ողջ Իսրայելի մեջ, տոնում են զատիկը եւ օրհնում են Աստծուն եւ ասում են, օրհնյալ ես Աստված, որ հզոր քո ձեռքով վեր հանեցիր, վեր հանեցիր քո ժողովուրդը Եգիպտոսի երկրից, եւ ես ու դու էլ այսօր տոնում ենք մեր զատիկը Քրիստոսը նրա պատճառով, ես ու դու ազատվեցանք գերությունից, ես ու դու ազատվեցանք ստրկությունից, ես ու դու ազատվեցանք մեղքի կապանքներից, ես ու դու ազատվեցանք ամեն հիվանդությունից, նրա վերքերով բժշկվեցինք, եւ ամենակարևորը, նրա հարությունը, դա առաջնեկն էր նա, ճանապարհ բացեցին ձու քեզ հավիտենական կյանքի մասին։ Գիտես, եկ գանք նոր կտակարան, գալիս է զատիկի օրը, Քրիստոսն ասում է, երկու օրից զատիկն ամ, մարդի որդին մատնվելու, ախաչվելու։ Քրիստոսը նստած իր աշակերտների հետ խոսում էր այս ամենի մասին, եւ ասելով, որ այս զատիկը ինձ է խորհրդանշել,
ինձ մատնելու են, ինձ չարչարելու են, ինձ ծեծելու են ու խաչն են հանելու, ես թաղվելու եմ, բայց երրորդ օրը մարդու որդին հարություն կառնի։ Ոնց որ Եսային մարգարեացել ու գրել էր, ողջ Եսայի 53-րդ գլուխը նկարագրում էր Քրիստոսը որպես մի գառ, մի ոչխար, գնաց մորթվելու, ոչ թե իր մեղքերի համար, այլ իմ ու քո մեղքերի համար։ Եսային ասում է, մենք մտածում ենք նա Աստծո կողմից զարկված էր, բայց նա մեր անօրինությունների համար զարկվեցավ, մեր ցավերն ու հիվանդությունները կրեց, մենք նրա վերքերով բժշկվեցանք։ Ողջ Եսայի 53-րդ գլուխը սրա մասին է խոսում, եւ Հիսուսը շատ հետաքրքիր ձևով ասում է Հովհաննեսի ավետարանում իր աշակերտներին պատրաստելով խաչելությանը, որը որ ինքը պետք է բարձանար, նա ասում էր, իմ անձս ես եմ դնում, ես հորից իշխանություն առա, սա անեմ եւ չանեմ։ Մեկ ուրիշ բարերով ասած, հանգամանքները Հիսուսին չստիպեցին խաչ բարձանալ, իրավիճակը չստիպեց Հիսուսին, զինվորները չնրան ստիպելով խաչ հանեցին, Հիսուսը խաչ բարձացավ կամովի, նույնիսկ նրան սպանել չէին կարող, Սուրբ Գիրքն ասում է, Հիսուսը իր հոգին տվեց, մահացավ մեզ համար, արավ մեծ սիրուց ելնելով մեր զատիկ, մեր Տերը։ Բայց գիտես, դա այդ պատմությունը այդպես չմնաց։ Դրա համար, եթե այս կան մարդիկ, որոնք որ ինչ-որ պատճառով մեղադրում են ինչ-որ մեկին, հիշիր, մեր մեղքերն էր պատճառը, որը Հիսուսը իր վրա վերցնելով մահացավ մեզ համար։ Բայց նույնիսկ, գիտես, խաչի վրա Հիսուսը աղոտ կարեց ու ասեց, Հայր, ներիր, այն մարդիկ, ովքեր այս ամենն անում են, չեն հասկանում, ներիր նրանց մեղքերը, եւ նրան գերեզման դրեցին։ Ղուկաս 24-րդ գլխի առաջին խոսքը խնդրեմ իրար հետ միասին կարդանք։ Նրան դրեցին գերեզման, օրը շաբաթն էր, դա ուրբաթն էր վերջանում արդեն, զինվորներ դրեցին, պահակներ դրեցին, որպեսզի Քրիստոսը մեռելներից հարություն չառնի, որովհետև փարիսեցիները եկան Պիլատոսի մոտ եւ ասացին, մենք լսել ենք, որ այս ուսուցիչը Քրիստոսը, ռաբունին, նա սովորեցնում ու ասում էր, ես երրորդ օրը հարություն եմ առնելու, եւ միաշաբաթ օրը, դա կիրակին է մեր բարերով, երկու շաբթի, միաշաբաթը դրանից առաջն էր, կանուխ առավոտ գալիս են գերեզման, բերում են խնկերը, գալիս են կանայք, գերեզմանի քարը թավալած են գտնում, երբ որ ներս են մտնում, Հիսուսի մարմինը այնտեղ չի լինում, եւ երբ որ շատ զարմացած են լինում, տեսնում են երկու մարդ այնտեղ լուսավոր հանդերձներով, եւ երբ որ ահով լցվում են, իրանց երեսները դեպի երկիր են խոնարեցնում, ասում են, նրանց ասում են, այդ հրեշտակները ինչու է կենթանին մեռելների մեջ որոնում, Հիսուսն այստեղ չի, հարություն է առել, հիշեցեք, ինչպես նա ձեզ հետ խոսել էր, երբ որ Գալիլեայում էր ու ասում էր, պետք է մարդու որդին մեղավոր մարդկանց մատնվի, խաչվի, երրորդ օրը հարություն առնի, Հիսուսն էր խոսել դրա մասին։ Աշակերտները մոռացել էին ցավը, երբ որ վերապրել էին նրանք իրենց կյանքի մեջ, հարազատի կորուստի պատճառով փակել էր նրանց հոգևոր տեսողությունը, բայց Հիսուսը հարություն առնելով եկավ նրանց մոտ, կյանքին կպնելով հրաշ կարեց։ Պետրոսը աշակերտների հետ նստած էր, Հիսուսը հայտնվեց այնտեղ, եւ հարությունից հետո, երբ որ Սուրբ Հոգին տապվեց, Պետրոս առաքյալը քարոզումա հարության մասին, նա ասում է, սա մի նոր բան չի, սա ես չեմ հորինել, Գործառակելոց երկրորդ գլխի 24 խոսքն է, կարդամ ես այստեղ ինչ անա գրում, առաջի անգամ քարոզելով, որտեղ 3000 մարդ ապաշխարում են, 3000 մարդ այդ օր իրենց կյանքը տալիս են Հիսուսին, Պետրոս առաքյալը քարոզում ասում է, Աստված հարություն տվեց Հիսուսին, մահի ցավերը լուծեց, որովհետև մահը չէր կարող Հիսուսին պահեր գերեզմանի մեջ։ 30 խոսքը Գործառակելոցի երկրորդ գլխի սրա մասին Դավիթ թագավորն էր խոսել, մի ոչ սաղմոս կա 22-րդ սաղմոսում, որտեղ նկարագրվում է Հիսուսի խաչելության մասին, մինչև խաչելությունը մահապատիժ լինելը նկարագրում է ոչ Դավիթ այդ սաղմոսի մեջ, ինչպես նրա ձեռքերը ու ոտքերը ծակեցին, եւ այնուհետև մեկ ուրիշ սաղմոսում ասում է,
բայց նրա մարմինը ապականություն չի տեսնի։ Քրիստոսն առաջնեք նահարություն առավ։ Մեզ բացեց ճանապարհ։ Այնուհետև ամեն մեկս մեր հերթին հարություն ենք առնելու։ Ննջեցյալներ, ովքեր որ գնացել են մեզնից առաջ, նրանք էլ մեզ հետ միասին հարություն ենք առնելու։ Մեր կյանքը չի սահմանափակված այս կյանքով։ Քրիստոսը հարություն առե, ճանապարհն է բացել։ Եվ եթե Քրիստոսը հարություն առած, Պողոս առաքյալն ասում է՝ «Մեր հավատքը ունայն չի»։ Դավիթը մարգարել լինելով այս ամենի մասին գիներ։ Եվ նա ասել էր, որ Քրիստոսը նստելու է Դավթի աթոռի վրա։ Նա խոսել էր Քրիստոսի հարության մասին։ Դավիթն ասել էր, որ նրա անձը գերեզմանում չի թողնվի, ոչ էլ նրա մարմինը ապականություն է տեսնելու։ Սույն այս Հիսուսին Աստված հարություն տվեց։ Մենք նրա վկաներն ենք այսօր բոլորովս այստեղ։ Դավիթը խոսել էր սրա մասին։ Սուրբ գրքերը խոսել էին սրա մասին։ Պողոս առաքյալը ասում է, Քրիստոսը ոչ մենակ թաղվեց, այլ հարություն առավ երրորդ օրը համաձայն Սուրբ գրքերի, այնպես ինչպես Աստված ծրագրել էր, այդպես էլ կատարվեց։ Եվ մենք այսօր հավաքված ենք իրար հետ միասին ուրախանալու, փառք տալու մեր Տիրոջը իր հարության համար։ Ես ու դու հավաքված ենք այսօր։ Կորինթոսի եկեղեցին մի հետաքրքիր եկեղեցի էր։ Առաջի Կորինթացիս 15-17-ից եմ ուզում կարդամ։ Գիտես, այնտեղ եկել էին փիլիսոփայական անցյալ ունեցող, իրանց ուղեղը ավելի շատ եւ իրենց մտածմունքներին վստահող մարդիկ, քան թե Աստծո խոսքին վստահող։ Մարդկային ուղեղը չի կարող հասկանալ, ինչպես կարող է մեռելը հարություն առնել։ Սուրբ գիրքն է դրա մասին ասում։ Եվ Պողոս առաքյալը ստիպված գրում է այդ եկեղեցում, որովհետև որոշ մարդիկ էին հավաքված, որոնք ասում էին, Քրիստոսը չէր կարող հարություն առնել։ Դա անհնարին է։ Մեռելները հարություն չեն առնելու եւ չեն էլ առնում։ Եվ Պողոս առաքյալը առաջի Կորինթացիս 15-րդ գլխում սկսում է գրել 17-րդ խոսքից, եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է մեր հավատքը։ Եվ մենք դեռ մեղքերի մեջ ենք։ Սա նշանակում է, մեր քրիստոնեությունը կախված է Քրիստոսի հարության հետ։ Առանց Քրիստոսի հարության անիմաստ է քրիստոնեությունը։ Մեր հավատքը ունայն է, եւ մեղքերի թողություն էլ չկա, որովհետեւ Քրիստոսը մատնվեց մեր մեղքերի համար եւ Սուրբ Գիրքը ասում է՝ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Վերցեց իր այունը, վճարեց մեղքի գինը եւ մտավ Տիրոջ ներկայության մեջ։ 18-րդ խոսք։ Ուրեմն նրանք էլ, որ Քրիստոսում ննջեցին, ուրեմն կորան։ Եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք, բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից։ Ինքը ննջածների առաջնեկը եղավ։ Սա խոսում է, որ մեր հավատքը իզուր չի։ Լսում ես։ Մեր հավատքը իզուր չի, Աստծո խոսքը ասում է։ Եթե միայն այս կյանքում ենք մենք հույս դրել Քրիստոսի վրա, ամենաողորմելի մարդիկ ենք, բայց մենք գիտենք հաստատու համոզված ենք, ննջեցյալների առաջնեկը հարություն առավ, հարություն կլինի, եւ ամեն մեկն իր կարգին կկանգնի Տիրոջ առջև, կթակավորենք այս երկրի վրա, մեղքերի թողություն ունենք ես ու դու այդ հարության պատճառով, եւ այդ պատճառով էլ եկ տոնենք ես ու դու։ Առաջի Կորինթացիս 5:7-ը։ Ես խնդրեմ, որ փառաբանությունը գա այստեղ։ Գիտես, Պողոս առաքյալը այս ամենը խոսելուց հետո Կորինթացիս եկեղեցում հետևյալ բանն է ասում։ Նա ասում է, դեն քցենք հին խմորը, նոր զանգված որ լինենք։ Ինչպես որ անխմոր ենք, որովհետև մեր զատիկը Քրիստոսը մորթվեցավ մեզ համար։ 8-րդ խոսքը։ Եկ տոն կատարենք դրա համար։ Ոչ թե հին խմորով, ոչ թե չարության, անզգամության խմորով, այլ մաքրության եւ ճշմարտության չխմորվածությամբ։ Դեն քցենք հին խմորը, ինչ ասա ասում։ Եկ թողնենք հին կյանքը։ Ապրենք ուրիշ կյանքով։ Հաջողություն ասենք ամեն մեղքին։ Ամեն մի բան կապվածություն, որը որ խանգարում է ինձ ու քեզ ու հեռացնում Աստծուց։ Մի բան, որը որ պատճառը դարձավ, որ Քրիստոսը խաչվի եւ
ինձ ու քեզ համար խաչը բարձանա, եկ ասենք ոչ դրանց։ Եկ ապաշխարենք, եթե մի բան կա, որ գիտենք, որ կարող է մեզ թույլ չտա Աստծո երեսը տեսնելու, եւ թույլ տանք, որ Քրիստոսը մաքրի իր այժունով, ու տոն կատարենք, եկ որոշում կայացնենք, եկ իրար հետ միասին տոնենք, ուրախանանք ու փառք տանք, որ Քրիստոսի հարությունը հնարավորություն տվեց ես ու դու այսօր ապրելու Աստծո հետ, լինելու նրանը, նա հարություն առավ, որպեսզի Աստված լինի, թե կենթանիների համար, թե նրանց համար, ովքեր ննջած են, որովհետև Տերերի Տերն ու արքաների արքան գերեզմանում չմնաց, հարություն առավ մեր քահանայապետ, որպես մեր քահանայապետ, որը որ անցավ մի ճանապարհ, որ ես ու դու ենք այսօր անցնում, իմանալով մարդկության բոլոր տկարությունները, փորձվելով ցանկացած մեղքով, որը որ հնարավոր է, այսօր նա մեր բարեխոսն է, այսօր նա մեր քահանայապետն է, այսօր նա հոր մոտ է, այսօր նա իր արյունով վճարեց իր մարմնովը, բացեց ճանապարհը, վարագույրը փշրվեց, երբ որ Քրիստոսը հարություն առավ, որ ես ու դու մտնենք Աստծո ներկայության մեջ, ստանալու այն ողորմությունը, որի կարիքը մեզ պետք է լինում ժամանակ առ ժամանակ, այն շնորհքը, առանց որի ապրել չենք կարող, դրա համար Սուրբ Գիրքն ասում է, համարձակ մոտենանք շնորհքի աթոռին, համարձակ մոտենանք ողորմություն ու շնորհք ստանալու համար, համարձակ մոտենանք Տիրոջ գահի առաջ վերցնելու այն, ինչը Քրիստոսի այժմ գմված ու վճարված է մեզ համար։ Զատիկը, ես ավարտում եմ, այնուհետև աղոթք ենք անելու իրար հետ միասին, Զատիկը, եկ գնանք զուգահեռ բերենք Իսրայելի Զատիկի հետ, փրկես նրանց մահից, Զատիկը գառը նրանց նոր կյանք տվեց, հանեց ստերկությունից, Սուրբ Գիրքը ասում է, երբ որ նրանք դուրս եկան, նրանց մեջ մի հիվանդ չկար, նրանք դուրս եկան ոչ թե դատարկ ձեռքով ու ողջ ճանապարհին, նրանց շորն ու կոշիկը չմաշվեց, Աստված հոգ տարավ ողջ ճանապարհորդության ընթացքում, լրացրեց նրանց կարիքները, այնուհետև բերեց Սինայ Սարը, որտեղ ուխտ կնքեց նրանց հետ, ասեց, դուք իմն եք, ես էլ ձեր Աստվածն եմ, դուք իմ ժողովուրդն եք, ես էլ ձեր Տերն եմ, զուգահեռ բերելով ինձ ու քեզ համար Զատիկը տվեց փրկություն, մեղքերից թողություն, ինձ ու քեզ համար Զատիկը դուռ բացեց Քրիստոսի այյունը Տիրոջ բժշկությունը վայելելու, ինձ ու քեզ համար հնարավորություն տվեց Աստված հոգալու մեր կյանքի մեջ ամեն ցանկացած կարիք, ես ու դու նոր կտակարանի պատճառով ուխտ մտանք, կնքեցինք Քրիստոսի այյունով, նա մեր Տերն է, նա մեր Աստվածն է, որ ասել է չեմ թողնի, որ ասել եմ երեսիս չեմ ձգի, ինչ էլ քո կյանքում լինի, ես քո մեջքին կանգնած եմ, որովհետև ես եմ քո Տեր Աստվածը, Սիոնը նստած լացում էր, ահավոր բաներ էր կատարվել նրա կյանքում, թշնամին մտել ու ավերել էր, կոտրել ու փշրել էր, այյունը հոսում էր Երուսաղեմի փողոցներում, եւ նա լաց էր լինում, եւ ասում էր, Տերը ինձ թողել է, Տերը ինձ մոռացել է, Աստված ասում է, մայրը իր երեխային կթողնի, եւ ոմանք ասում են, գտնվում են մայրեր, որոնք թողում են իրաց երեխաներին, եւ Տերն ասում է, ես այդպիսին չեմ, եթե թեկուզ նրանք էլ թողնեն, ես քեզ չեմ թողնի, եթե քեզ նրանք էլ լքեն, ես քո մեջքին կանգնած եմ, ես Տեր եմ կենթանի, հարություն առած, քո ես օգնելու, հասնելու, եւ քո մեջքին կանգնելու, եկեք ոտքի կանգնենք, իրար հետ միասին, եկ բարձր սափարենք Աստծուն, մեկ տեղ եմ ուզում կարդամ, մինչև մենք իրար հետ միասին կաղոթենք, այս տեղը կարդամ եւ այնուհետև կաղոթենք, դա Հովհաննեսի ավետարան 20-րդ գլխի 19-րդ խոսքն է, նույն օրը Հիսուսը, երբ որ հարությունը առնում, դռները փակված, աշակերտները ժողովված են հրեաների վախից, Հիսուսը գալիս ու կանգնում է նրանց մեջ, 20-րդ խոսք, Հովհաննեսի 20-րդ գլուխ, 20-րդ խոսք, գալիս է ու ասում է, տեսեք իմ ձեռքերս,
տեսեք իմ կողս, աշակերտներն ուրախանում են, երբ որ տիրոջը տեսնում են, 24-րդ խոսք, բայց Թովմասը նրանց հետ չէր այդ օրը, աշակերտները Թովմասին ասում են, Տերը հարություն առավ, եկավ մեզ մեջ, նա ասեց, ձեռքերում մինչև բևեռների նշանը չտեսնեմ, մատս չդնեմ, այդ կողը չէ, ձեռը բևեռների տեղը չդնեմ, չեմ հավատա, եւ 8 օրից հետո աշակերտները հավաքված են լինում Թովմասը այնտեղ նույնպես Հիսուսը փակ դռներով գալիս նրանց մեջ կանգնում ու ասում է խաղաղություն ձեզ հետո Թովմասին ասում է բեր քո մատը տես իմ ձեռքերս քո ձեռքը բեր իմ կողը կողի մի եղիր անհավատ եղիր հավատացյալ Թովմասը պատասխանում է նրան ասում է ով իմ տեր եւ ով իմ աստված բոլոր նրանք ովքեր խնդիր ունեն Հիսուսի աստվածության հետ այստեղ Հիսուսը չի ասում չէ չէ սխալվում ես Հիսուսը թույլ է տալիս երկրպագություն, ընդունում է եւ հետեւյալ խոսքերն է ասում. Դու ինձ տեսար, հավատացիր։ Երանի նրանց, ովքեր չեն տեսնում եւ հավատում են։ Եվ ես ու դու էլ այսօր չենք տեսնում։ Միգուցե չենք հանդիպել, անձամբ ֆիզիկական մեր աչքերով չենք տեսել, բայց մենք հավատք ունենք։ Մենք վերապրել ենք նրա սերը, վերապրել ենք նրա հարության զորությունը, մենք հավատում ենք եւ մենք ուրախ ենք, որ մեր Տերը հարություն առավ։ Մենք ուրախ ենք, որ Քրիստոսը կենթանի է։ Հալելույա։ Քրիստոս հայրավ իմերելոց։ Քրիստոսի։ Եկ մի երկ վերցնենք եւ իրար հետ միասին երգենք եւ այնուհետեւ աղոթք ենք անել։ Եթե դու առաջի անգամ ես եկել Առանց Հիսուսի այդ հանդիպան չգնաս։ Դուք ասես, ինչպես ենք դա անում։ Երկրորդ հարկի ֆոյեում մեր տարածքային հովիվները այնտեղ սպասում են քեզ։ Մենք այնտեղ ունենք քեզ համար փոքրիկ մի նվեր նոր կտակարան, որը որ կուզենք դու վերցնես եւ նրանք այնտեղ կխոսեն քեզ հետ, որի պատճառով սիրտդ կբացես ու Քրիստոսը կգա քո կյանքի մեջ։ Այդ պատճառով, որ առաջի անգամ են եկել, խնդրում եմ, ով բերել է առաջի անգամ վա մարդկանց երկրորդ հարկի ֆոյե կգնաք, բայց դեռ մի գնասեք, որովհետեւ մենք աղոթելու ենք։ Աղոթք ենք անելու իրար հետ միասին եւ խնդրելու ենք որ Քրիստոսի առության զորությունը դրսեւորի այսօր մեր կյանքերը փոխելով։ Եթե կա մեղք, որը որ խանգարում է ինձ ու քեզ, Քրիստոսի արյունը թող մաքրի։ Եթե կա հիվանդություն, աղոթելու ենք այսօր, որ Աստված իր հրաշք անի։ Եթե դու այսօր կապանքների մեջ ես, թող Տերը քեզ ազատ արձակի, որովհետեւ Տերը կենթանի է եւ նրա հարության զորությունը չի սահմանափակվել։ Դու ես ալֆա եւ օմեգա, մենք խոնարհվում ենք քեզ, արժանի ես ողջ մարդկի։ Alfa yeah. Աղոթենք իրար հետ միասին։ Հայր, մենք շնորհակալ ենք քեզ քո թափածաժան համար Տեր։ Մենք գոհանում ու քեզ փառք ենք տալիս Հիսուս։ Քո թափածաժան հետ միասին խաչի վրա կատարածդ գործի համար։ Ոնց որ Եսային մարգարեացել ու ասել է՝ դու կտեսնես քո աշխատանքի պատուգը։ Մենք գալիս ենք այսօր
Տեր խնդրում ենք մաքրիր քո ժողովուրդը քո այժունով։ Եթե կա ինչ որ մեղք, որ խանգարում այսօր քո ժողովրդին ավելի մոտիկ լինելու, քո երեսը տեսնելու, վայելելու, թող քանդվի այդ մեղքի զորությունը, թող քո այժունը գա ու սրբի այդ ամենակարող, մաքրի ամեն մեղքից, ամեն տեսակի կապանքներից ազատ արձակի։ Մենք կամենում ենք քո հետևից քայլելու, ապրել, ոչ մի բան չկանձնեցնի մեզ տեղ առաջ գնալուց, ընթացքն ավարտելուց, տիրոջը ծառայելուց և նրա անունը փառավորելուց։ Մենք քեզ շնորհակալ ենք այս։ Եթե մեկը հիվանդը, խնդրում եմ ձեռք բարձրացրու, եթե ինչ որ մի տեղը ցավում ամ, խնդրում եմ կողքինները շրջվեք, եթե տեսնում եք ձեռք բարձրացած, ձեռքերները դրեք և հիմա իրար հետ միասին աղոտ կանենք։ Եթե ինչ որ մեկը ձեռքը բարձրացել, շրջվիր, խնդրում եմ, եթե քո ոչ մի տեղը չի ցավում, ձեռքը դիր ու սկսենք աղոթել իրար համար, Հայր քո խոսքն է ասում, Եսայ 53:11-ը խնդրեմ էկրաններին տակ, որ քո անձի աշխատության պտուղը կտեսնես և կուրախանաս, քո վերքերով մենք բժշկվեցանք այս, քո վերքերով ոչ մենակ բժշկվեցանք, այլ ամեն ցավ կրեցիր։ Մենք աղոթք ենք անում այսօր Տեր, քո խոսքի իման վրա հավատացյալ մարդիկ ասել ես կդնեն իրանց ձեռքերը, մենք դնելով մեր ձեռքերը հրճակում ենք բժշկություն։ Ես հակառակ եմ կանգնում ամեն հիվանդությանը, ամեն տկարությանը, կապում եմ ամեն ցավ և ասում եմ հեռացիր, հոդացավ, գլխացավ, լինի մեջքի ցավ, ինչ տեսակի ցավ, որը որ տանջում Աստծո ժողովրդին, թող հեռանա։ Ես խոսում եմ սիրտ լավ աշխատիր, այյուն անոթային համակարգեր նորմալացեք, ճնշում կարգավորվիշ, ես խոսում եմ երիկամներ, ձեր աշխատանքը հիասքանչ կատարեք, ես խոսում եմ կյանք, ոչ թե մահ, ես խոսում եմ բժշկություն, ոչ թե հիվանդություն, ես խոսում եմ առողջություն, Աստծո զորավոր, Քրիստոս Հիսուսի, Սուրբ միածին Աստծո որդու անունովը։ Մենք քեզ շնորհակալություն ենք հայտնում, հիմա սկսի շնորհակալություն հայտնել ուղղակի բարձրացու ձեռքերդ։ Մենք քեզ շնորհակալություն ենք հայտնում այս։ Մենք քեզ օրհնում ու քեզ փառք ենք տալիս Տեր, քո հարության համար, որ ականջդ բաց է լսեցիր, քո զավակների աղոթքը, որ ականջդ բաց է աշկդ էլ տեսնում է այս։ Եվ մենք աղոթք ենք անում, որ դու Տեր լրացնես ամեն մեկի կարիքը, ով որ այստեղ եկել է, ինչ տեսակի խնդիրներով լինեն, ինչ տեսակի բան, որը որ նեղում է, քո խոսքը ասում է, նեղությանը տորը կանչիր ինձ և ես կազատեմ և դու կփառավորես ինձ։ Մենք քեզ ենք կանչում Տեր, քո անունն ենք կանչում Իսուս, քեզ ենք փառք տալիս ու քեզ ենք օրհնում և քեզ ենք խորին շնորհակալություն ասում, որ դու կենդանի Աստված ես, լսելու, օգնելու, կենդանի Աստված ես, հասնելու, բարձրացնելու, կենդանի Աստված ես, պահելու և պաշտպանելու, և օրհնյալ թող լինի մեր Տեր, քո սուրբ և զորավոր անունը, ու բոլորս ասեցինք ամեն, եկեք բարձր ծափարենք Աստծուն, հալելույա, հալելույա, փառք, փառք Հիսուսին, հալելույա, Քրիստոս հայավ իմեռելոց, թող օրհնյալ լինի մեր տիրոջ սուրբ զորավոր անունը։ Մեր հավաքույտը ավարտին հասավ, վերցու ուղղակի այսօր վաղ խոսքը, գնա տուն, ուրախացիր, տոնիր, բռնիր ու հասկացիր, որ դա ձու ներկել չի, Քրիստոսը մեր զատիկը մորթվեցավ, ես ու դու դրա պատճառով ունենք կյանք, ունենք հավիտենական փրկություն, ունենք մեղքերի թողություն, ունենք բժշկություն, ունենք ազատագրում, Տերը մեր Աստվածն է մեր մեջքին, կանգնելու և օգնելու, և օրհնյալ լինի նրա սուրբ ու զորավոր անունը։ Բոլորս ասեցինք ամեն։